Ինչպես ավելի վաղ տեղեկացրել են օգոստոսի 25-ին, երգիչ երգահան Հայկոն կդառնար 49 տարեկան։ Այդ առիթով երգչինկերները մեծ համերգ են կազմակերպել Կարեն Դեմիրճանի անվան մարզահամերգային համալիրում, որի ընթացքում կատարել են Հայկոյի ստեղծագործությունները։ Համերգին ներկային եղել Հայկոյի ամենամտերիմ ընկերներն ու հարազատները։ Համերգի կազմակերպիչներից մեկն էլ հանդիսանում էր Գագա Ամատունին, ով Հայկոյի մտերիմ ընկերներից մեկն էր։ Հայկոն նաև վերջինիս երեխաների կնքահայրն էր։ Գագա Ամատունը դուստրը Մարիան մինչ օրս չի համակերպվում սիրելի կնքահոր կորստի հետ։ Նա Հայկոյի ծննդյան առիթով ուզիչ հրապարակում է արել։ Մարիան առհասարակ Հայկոյի մասին շատ հաճախ է հրապարակումներ անում սոցցանցի իրեջում։ Այս անգամ լուսանկար էր հրապարակել և գրել էր. «Իմ ամենա Հայկո, անսահման կարոտելով ու սիրելով, երբեք չէի մտածի, որ կգրեմ ու էլ պատասխանը չեմ ստանա. Շնորհավոր ծնունդդ, իմ հոգևոր հայր, այնքան բան կուզեի ասել հիմա, բայց ուղղակի կասեմ, շնորհակալ եմ, որ միշտ կաս ու միշտ իմ հետ ես, թեկուզ այդքան հեռու», գրել է Մարիան։ Ավելենք, որ համերգին կատարումներով ներկայացել են Գրիշա Ղախանյանը, Արամ Մարտիրոսյանը, Էմին, Էրիկ Կարապետյանը, Սիրուշոն, Արամեն Պետրին և այլ երգիչ երգչուհիներ։ Ելույթ է ունեցել նաև Հայկոյի որդին Արմանը։ Նրա մասնակցությամբ նկարահանվել է Հայկոյի հայտնի տեսանյութ «Պատգամի շարունակությունը»։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։